Մենք չափազանց կարևոր ասելիք ունենք եւ անելիք ունենք քաղաքական այս ներկա դասավորությունը համարում ենք ծայրաստիճան վտանգավոր Հայաստանի համար եւ կարծում ենք, որ մեր պատկերացումները, մեր ընկալումները մեր պետության զարգացման, ներքին եւ արտաքին քաղաքական հիմնահարցերի շուրջ ունի գոյաբանական արժեք եւ նշանակություն եւ այդ իմաստով անպատասխանատու կլիներ, ծայրաստիճան անպատասխանատու կլիներ մեր այլ որևէ որոշում։ Հետևաբար կարծում եմ, որ այն բոլոր բաց թողումները, որ մեր պետության քաղաքական կյանքում ունենք, դրանք պիտի հնչեն, հանցագործների անունները պիտի տրվեն, դավաճանների անունները պիտի հնչեն եւ առհասարակ անպատասխանատվության եւ պետության սահմանը պիտի հստակեցվի։ Եւ կարծում եմ, որ մեր դերը եւ անելիքը նաեւ հենց սրանում է։